Ես այստեղ եմ գտնվում մեր պանծալի, լավ համբավ ունեցող հետախույզների մասնագիտական տոնին, որոնց համար ես շնորհավորել եմ բոլորին, եւ չէի ուզի խառնել անձնական հարցերը մեր ընդհանուր պետական հարցերին, բայց ինչ վերաբերում է ձեր հարցի պատասխանին, ապա ես կարող եմ ասել, ես գործում եմ բացառապես գոյություն ունեցող կարգերի, գոյություն ունեցող օրենքների շրջանակներում եւ կարծում եմ, որ եթե կեղծ մատնությունների, զրպարտությունների, ուրեմն ոչ լիարժեք կամ ոչ ճիշտ նյութերի տրամադրման համար մենք դիմում ենք օրինական քայլերի շրջանակներում հարցի լուծման, դա երբևիցե չի կարող ազդել մեր ընդհանուր, չգիտեմ, գործունեության, համբավի, այն ինչ որ դուք տալիս եք այդ հարցը։ Մեր ցանկությունը հենց դա է, որ օրինական ճանապարհով, զերծ մնալով զգացմունքայնությունից, այդ խնդիրը լուծվի։